Ողջունեմ ձեզ Հիսուս Քրիստոսի անունով եղբայրներ քույրեր։ Ուրախ եմ, որ ձեր մեջն եմ եւ շնորհակալ եմ վարչական եղբայրներին եւ երեց ավագ եղբայրներին, որ այս բաթի հարիթը դվին ինձի, որ Աստծո խոսքը միասին փանանք եւ սերդենք եւ օգտվենք։ Պիտի կարդամ գործարակելուց երկրորդ գլուխ 16:42 բոլոր համարները պիտի չկարդամ, ընդրովի գարկմը համարներ։ Անուն Հոր եւ Որդ Հոյ եւ Օգուին Սրբո, ամեն։ 16-րդ համար, Գործարակելոց 2. Հապա ասիգա այն է, որ հովել մարգարեին միջոցով սվեցավ, եւ պիտի ելա, որ վերջին օրերը գսե Աստված, իմ հոգի ես ամեն մարմնի վրա պիտի թափեմ, ու ձեր դղակը եւ ձեր աղջիկները պիտի մարգարեանան։ 19-րդ համար, վերը երկինքը հրաշքներ պիտի ցուցնեմ, ու վարի երկիրը նշաններ, արյուն ու գրագ եւ ծուխի մարախուղ։ 20-րդ, արևը խավարի պիտի դառնա, եւ լուսինը արյունի, դեռ դերոճը մեծ ու երևելի օրը չգած։ 23-րդ համար, անիգա Հիսուս արիք եւ անորեններու ցերկով փայտի վրա կամելով սպաննեցիկ։ 36-րդ համար, ուստի բոլոր իսրայելի դունը ճշմարտաբես թողքիտնա, թե Աստված զանիգա դերա լրավ օձյալալ այն Հիսուսը, որ թուք խաչեցիք, շարնակեմ 37-ին, երբ ասիգա լսեցին, իրենց սրդերում մեջ զղջացին եւ ասին Պետրոսին եւ մյուս առաքյալներուն, մարդիկ եղբայրներ, ինչ ընենք։ Պետրոսը սավանոց, «Ավաշխարեցեք ու ձեզ մի ամեն մեկը թողմը գրդվի Հիսուս Քրիստոսին անունովը մեղքերու թողության համար, եւ Սուրբ Հոգին բարգեւը պիտի ընդունիք»։ Վասնզի խոստումը ձեզի է ու ձեր որդիներուն եւ բոլոր հերու եղողներուն, որոնք մեր Տեր Աստվածը պիտի կանչե։ Ուրիշ շատ խոսքերով վկայություն կուտար ու կհորդորեր զանոնք եւ գսեր, «Այս խոդորած ասկեն ինքզինքնիդ ազատեցեք»։ Անոնք, որոնք սրդանց ընդունեցին անոր խոսքերը, մկրտվեցան, այն օրը 3000 հոգի չափավելցան, միշտ առաքյալներուն վարդաբերության, միապանության հաց կտրելու եւ աղոթքներուն յետևենային։ Խոնարհին կաղոթելու երկնավոր Հայր, շնորհակալ ենք խոսքիդ համար, խնդրեմ մեր սիրտն ու միտքը բաց, որպեսզի քո խոսքիդ հադերը ծանվելով շատ բդուղ բերեն 30, 60 եւ 100 Հիսուս Քրիստոսի անունով գաղթենք, ամեն։ Որպես վերնակիր ուզեմ ցնել, ինչ բահում է ինձ առաքելական եկեղեցու զավակ։ Ինչ բահում է ինձ առաքելական եկեղեցու զավակ։ Իմ դոկտորայի պատճառով ուսումս, որ շարունակել եմ Տեքսաս, անշուշտ ես Բեյրութից եմ, տասնյակ մտարիներում ասվերջին ուսմանս պատճառով եւ նաեւ կորձի պատճառով հոնդեղը Ամերիկայում շփման մեջ եղել եմ շատ մը ավետարանական եկեղեցիներու եւ եղբայրներու քույրերու հետ։ Ով դիանոսի մեջ առաքելական անցմը ինչպես դիմացած է, ինչը համոզած է սիս, որ մնամ առաքելական եկեղեցու զավակ։ Եվ թեկուզ իմ փորձառություններս եւ բեղումներս թեկուզ օգտակար լա շատերու եւ լսողած։ Գարկմը կետերս եմ շատ արագ, 5 կետեր եւ ետ կանցնիմ այս հատվածին, որտեւ աս 5 կետերն ան նաեւ կապ ունին այս հատվածին հետ։ Առաջին, եկեղեցու հայրերը եւ անոնց կրությունները Սուրբ Գիրքի կերիշխանության վրայով եւ հավատքով արդարանալուն վրայով։ Զորօրինակ Հովհաննես ոսկեպերան գսե, «Այս է պատճառը չարիքի աստվածաշունչը չճանչնալը»։ Մեծն Փարսեր գսե, «Ան որ կհբարդանա, թող մի անդերոճմով հբարդանա»։ Այս է ճշմարիտ բարձանքը Աստծո վրա, որ մեկը չէ հբարդանար իր անձնական արդարության վրա, բայց գիտե թե ինք արժանի չէ արդարության, այլ արդարացած է միայն հավատքով Հիսուս Քրիստոսով։ Եթե եկեղեցու հայրերը կհավատային Սուրբ Գիրքի կերիշխանության եւ շնորհքով բրկության եւ ծիսական պատարագ կնեին եւ առաքելական էին, ուրեմն ես ալ կարող եմ ճշմարիտ հավատացյալ լինել եւ նաեւ առաքելական լինել։ Երկրորդ կետ, Սուրբ Գիրքին տիտանգյունը խորհուրդներուն վրայով։ Եվ այսօր տեսանք այս հատվածին մեջ, թե ինչպես մկրտությունը մեղքերու թողության համար է։ Սիմբոլ չէ, բարձ նշան, լոկ նշան չէ, ինչպես կսեն մկրտչական եւ հոգեկարստական հարամանությունները։ Կսեն նշան է, ասիկա, ոչ, կտեսնենք, որ խորհուրդ է եւ աստեցիկ է եւ փրկարար խորհուրդ է։ Ուրեմն Սուրբ Գիրքին տիտանգյունը խորհուրդներուն վրայով, մկրտություն, հաղորդություն։ Անի տեսած եմ Սուրբ Գիրքը ադիկա գսե եւ ադորե, որ կգարչիմ։ Ոչ միայն աս խորհուրդները, այլ նաև ծիսական
պաշտամունքը, որ գտեսնենք նոր գտագարանին մեջ։ Եվ նաև որպես մարգարեություն, Մաղաթյա 1:11-ը մարգարեություն է, որ գսե պիտի գա այն օրերը, երբ արար աշխարհ դիսական պաշտամունք պիտի ունեն, կարդացեք Մաղաթյա 1:11։ Նաև, այսինքն հոնդե խունկ ծխել կա եւ այլն։ Նաև հայտնության քիրքը, որ երկնային պաշտամունք է, ամբողջովին դիսական պաշտամունք է։ Եթե երկնքի մեջ դիսական պաշտամունք կնեն, ուրեմն մեր պատարագը եւ դիսական պաշտամունքը Սուրբ Քրայինն է։ Հոնդերը գա մոմեր, հոնդերը գա խունկ, հոնդերը գա ծնրատություն, հոնդերը գա շապիկներ հակվիլը եւ այլն, եւ այլն, զոհասեղանը եւ այլն։ Երրորդ կետը Սուրբ Քրկին հրամանը եւ դեսիլքը, թե անորգուկա Քրիստոսի ճշմարիտ հավատացյալ գտարնա, պետք է մնա իր հարավանչան մեջ որպես աղ եւ լույս։ Նայեցեք ինչ կսե այդ Կորինթացիս 7-րդ գլուխ։ Այդ Կորինթացիս 7-րդ գլուխ 17-24 եթե գարցակ, կարգմամարներ օրեն գարտամ շատ արագ։ Կսե ամեն մեկ ինչպես Աստված կանչեց, այնպես թող երթա, բոլոր եկեղեցիներուն ես այսպես պատվեր ուդամ։ Եթե տրպատված մեկը հավատքի կանչվեցավ, թող տրպատության նշանները չփոխե։ Եթե չտրպատվածներեն մեկը կանչվեցավ, թող չտրպատվի։ Վասնզի տրպատությունը պամմը չէ, ու անտրպատությունն ալ պամմը չէ, հապա Աստուծո պատվիրանքները բահելն է էյագանը։ Բայց ամեն մեկ ինչ կոչումի մեջ որ կանչվեցավ, թող անոր մեջ գնա։ 24-րդ համար եղբայրներ, ամեն մեկ ինչ կոչումի մեջ որ կանչվեցավ, թող անոր մեջ գնա Աստուծո առջև։ Ուրիշ խոսքով մասամբ կարևոր է տարբերությունները, այս հարավանական ազգային տարբերությունները, որ կա, եւ գտեսնենք մենք պատմության մեջ, թե ամեն մեկ ազգ իր հատուկ երկրորդական վարտաբերությունները ունեցած է։ Այսինքն լուտերական եկեղեցին, այսինքն Գերմանիայի մեջ լուտերական եկեղեցին շատ աստեցիկ է եւ իրենց հատուկ հատկություններ ունին։ Նույնիսկ Ամերիկայում մգրչական, եւ եւ որ մգրչական ես նաեւ հոգեկանստական նա մգրչական է, անոնք ալ ունին իրենց հատկությունները։ Ես կուզեմ իրենք լավ մգրչական ըլլան այն իմաստով, որ 200 տարի առաջ 1695-ին իրենց կաթեկիզմին մեջ կսորվեցնեն, թե մգրդությունը մեղք երուտողության համար է։ Բայց ըստ վերջին 200 տարիներուն լքեցին այդ իրենց վարտաբերությունը եւ կացին սիմբոլի նշանի։ Անոր համար ես կուզեմ իրենք յետ վերադառնան խորուրդի հասկացողության, մգրդության վերապերյալ եւ աղորդության վերապերյալ։ Ուրեմն այս տարբերությունները, որ ասկայինը կտեսնենք, որ Սուրբ Գիրքի մեջն ալ կար, հրյաներ ունեին հատուկ բաներ, եւ Պողոս Արաքյալ գսե՝ մի փոխեք ձեր հատուկ բաները, նաեւ հետանոսները, այսինքն հույները այդ ժամանակ ունեին իրենց հատուկ բաները, եւ գսե՝ ան որ այս նշան ունի, թող չփորձե փոխել, ան որ չունի, թող չփորձե այդ նշանը ունենալ, ամեն մեկը իր հատկության մեջ մնա, ինչու՞։ Դեր այնպես մռա, որ լեզուները տվավ 70 ասկեր կտեսնենք ծնունդոց 10-րդ գլխուն մեջ, 70 ասկեր, եւ ադուր համար դեր Հիսուս 70 աշակերտներ ընտրեց եւ արակեց։ Այդ ամեն մեկ ասկի, ուրեմն մեկ աշակերտ, անշուշտ երկու կացին, սակայն այն իմաստով, որ ամեն մեկ ասկ իր հատկություն ունի եւ գսե դերը սահմանները կծեց եւ ժամանակները կծեց, ուրիշ խոսքով դերը որ դվավ լեզուները, նաեւ սրբացուց լեզուները Պենտեկոստեի օրը, նաեւ բահեց լեզուները կտեսնենք հայտնության քրքին մեջ, որ ամեն լեզուի է եւ ցեղե դերը գបաշտեն։ Այս տարբերությունները կարևոր են, դերը դվավ, որբեսի իրարու հաշվետվության բերեն։ Այսինքն իրարու երկատ կսրե, ես սրբակրելու եմ ուրիշներու, նաեւ ուրիշները ինձ սրբակրելու են, շատ աղեկ, ես կլսեմ, սակայն ես մնալու եմ հավատարիմ Աստծո խոսքին։ Անոր համար կսե դերը, ինչու գսե մնացիք, ինչպես որ դերը կանչեց, առաքելական կանչեց քեզ, մնացիր, որովհետև եւ լույս պիտի լաս քու ասկիդ մեջ։ Վերջիվերջո դեսիլքը դիրոջ, այն որ բոլոր ասկերը պետք է քան Քրիստոսի, կսե կացեք, աշակերտեցեք ասկերը, մգրդելով զանոնք, Մատթեոս 28-ի մեջ։ Աշակերտեցեք ասկը, ոչ թե աշակերտեցեք ասկին մեկ փոքր մասնիկը, 5-100-ը, 1-100-ը, ոչ, պիտի աշակերտենք ասկին մեծամասնությունը, այսինքն, եւ ով կարող է աշակերտել ասկին մեծամասնությունը, եթե ոչ ասկին հարանվանությունը եւ աղ եւ լույսը լալով աստելով աշակերտել կեսեն ալավիլին դիրոջ շնորհքով։ Այս է դեսիլքը դիրոջ։ Ասի երրորդ կետն էր ինչու զիս պահեց առաքելական։ Նաեւ չորրորդ կետ Սուրբ Քրային հիմքը աշխարհական եղբայրակցության, որովհետեւ ինձ կսեն, թե դուն եղբայրակցության մաս կգազմես, հապա ինչու պետք է եկեղեցի մաս կգազմես, ես անշուշտ եկեղեցի մաս կգազմեմ մեր առաքելական եկեղեցին եւ պատրաքին, սակայն եղբայրակցությունը հիմք չունին գսեն, ովսավ Սուրբ Քրկը հաստատի ադիգա, որ գային ծառայություններ Սուրբ Քրկին մեջ լահին գտագարանը լանոր գտագարան, որոնք խոսքի մատագարարում գնային եւ սակայն խորհուրդներու մատագարարում չէին ըներ։ Եվ նայեցեք փաստերը, գսե մարգարեներուն խումբը գար,
այդ թակավորած 19-ը 20, 4-րդ թակավորած 2-րդ գլխուն մեջ 3 5 7 15-ը 18-ը, 4-րդ թակավորած 4 38-ը։ Գտեսնենք, որ Ռամայի մեջ, Փետելի մեջ, Երիկովի մեջ, Քահքահայի մեջ մարգարեներուն խումբեր գային եւ ասում կսպաղեին միմիայն Ասո խոսքի մատակարարման եւ ոչ թե խորհուրդներ ընելով, տաճարի մեջ կլար խորհուրդները, զոհը եւ այլն։ Ասի հին կտակարան, նոր կտակարանի մեջ ժողովարանները կար։ Ժողովարանները գտեսնենք Մատթեոս 4:28-ի մեջ եւ Ուգաս 4:16-ի մեջ, որ Հիսուս ինք կործածեց այդ ժողովարանները, մտավ մեջը եւ կործեց իրենց մեջ։ Թեգուզ որ չենք տեսներ Սուտքային հիմք մ 5 կտակարանի մեջ, որ ժողովարանները պետք է ելա եղեր, սակայն ասի կա մատակարարման, Ասո խոսքի մատակարարման ծառայություններ էին, որոնք խորհուրդներ չէին կատարել։ Խորուրդ կգադարվեր ինչպեսի դաճարի մեջ։ Ուրեմն ասի է Սուկրային հիմքը աշխարհական եղբայրակցության կամ ծառայության։ Եվ 5-րդ կետ՝ Չինալը, ինչը պահեցրիս առաքելական եկեղեցու զավակ, Չինալը Հապջեբի և նյութական հզորության խապկանքին մեջ։ Հապջեբ և նյութական հզորություն։ Արևմտյան հարավանությունները ունին նյութական հզորություն, որոնք կրնան մեծ համակումարներ սարքել և այլն, և ադիկա պետ չէ շլացնել մեզ։ Մենք քիչ կարողություն ունենք, մեր հողերը թալանված են, մենք հալածված ժողովուրդ ենք, իրենք չէին ապրածած բոլոր բաները, այլ իրենց շնորհվեցավ հողեր, տարածքներ Ամերիկայում և այլուր։ Ուրեմն այս է, որ իրենք ունին այդ հզորությունը նյութական, սակայն ադիկա պետ չէ մեզի շլացնել։ Մենք պետք է գիտնանք, թե մեր ծառայություն դժվարին է, դժվարին է և երկար շունչով։ Երկար շունչը Հապջեբի այս սպանը կհագասե։ Իրենք կսեն, վերջին օրերն ենք պետք ամեն ինչ ընենք, մենք ալ ուրեմն Հապջեբի գինանք, ուզենք իրենց պես բաներ ընել, մեծ բաներ ընել, ադոր համար մեզ մեզ շատ էր, գրնալ ալ սեն, որ եթե հոստեղը չեմ գրնար մեծ գործեր ընել, ուրեմն երտամ իրենց միանամ, որ մեզի մեծ գործեր ընել։ Նայցեք եղբայրներ քույրեր, այսօր հատվածի մեջ կարդացինք վերջին օրերու մասին, և ոսե հիմա քիչ մը պիտի խոսիմ ասոր հաջորդ անցնիմ այս հատվածին, կգտեսնեք, թե վերջին օրերը առաջին թարում մեջն էին, հրեական տարաշրջանի վերջին օրերն էին։ Ուրեմն Հապջեբի մեջ պետք է մնանք, մենք պետք է ծրագրենք հաջորդ 300-500 տարիներուն համար և երկար շունչով աշխատինք, գամած աստիճանական կետնի վրա, սակայն երկար շունչով, սակայն հաստատուն, վերջիվերջո Աստծո թագավորությունը գաճի, Մատթեոս 13-ի մեջ կտեսնենք, գամած հաստատուն, սակայն աստիճանապարհ։ Ինչպես կսեմ անանեխի ադիգը գծանվի, հունդը գծանվի և մեծ զարգելա, ինչպես մեծ զարգելա, մեկ են շուտով, ոչ, ժամանակ կարնե, և ինչպես թտխմորը գսե կարնե և գծնե երեկ բարկ անուրի մեջ, մինչև փոլորը խմորի, ինչպես կխմորի փոլորը, շուտով այսպես, ոչ, ժամանակ կարնե, ուրեմ աստիճանական աճում։ Անցնիմ հատվածին, այս կարգ մգետերը, որ նշեցի, շատ սերտ կաբունի այսօրվա հատվածին հետ, ինչպես սի վերջին օրերում մասին քիչ մը պիտի խոսիմ, ինչպես պիտի խոսիմ նաև մգրդություն մեղքերթողության համար, ինչպես պիտի խոսիմ նաև մանկա մգրդության վրայով, որտեղ ասիկա շատ էական կարևոր գետմն է, և ծավոք սրդի շատ մը հարազատներ, շատ մը սիրելիներ, շատ մը ճանչվորներ, եղբայրներ, քույրեր, այս բանին մեջ շեղեցան, թե գուզ որ չէին դեր ճշմարտությունը, ադոր համար ճշմարտությունը պետք է խոսինք մանկա մգրդության վրայով, որպեսզի հաստատուն մնան իրենց ստացած մանկամգրդության վրայով, հաստատուն մնան և անոր արժեքը տեսնեն, անոր Սուտքային հիմքը տեսնեն։ Կարեցեք անցնենք առաջին կետ, երեք կետ ունիմ այս հատվածին։ Առաջին կետ՝ շրջակիցը և այս հատվածին խոսքերը կպաստեն մանկամգրդությունը։ Լա շրջակիցը պատմական և լա խոսքերը այս հատվածին կպաստեն մանկամգրդությունը։ Հիշեցեք ինչ էին հրյաները։ Հրյաները ասին Հիսուսի վրայով խաչելության ժամանակ առաջ որ խաչվի և որ մատնեցին, իր արյունը մեր և մեր որդիներուն վրա ըլլա։ Ուրիշ խոսքով, եթե մենք սխալ ենք, բադիժը գրենք, ոչ թե միայն մենք, այլ նաև մեր որդիները թող բադիժ գրեն։ Այս է գաղափարը, իր արյունը մեր և մեր որդիներուն վրա ըլլա։ Եվ անշուշտ հանցավոր էին, ադոր համար Պետրոս Արաքյալ ինչ ասավ, դուք խաչեցիք ասավ, դուք հանցնեցիք ասավ, ադոր համար ասավ, ապաշխարեցեք մեղքերուտով, այսինքն հանցանք ունիք ձեր մեղքը, ձեր վիզը պիտի գա, բադիժ պիտի ուտեք 70 թվականի պատերազմի մասին է։ Տաճարը պիտի կանտվեր 70 թվականին։ Ասիկա գլա 30 թվականին, այսինքն 40 օրեն, 40 տարի են, ինչ որ Հիսուս ասավ այս սերունդը ճանցած, այս բոլոր բաները պիտի լան, տաճարը պիտի կանտվեր։ Չէ որ իրենց ուծեցին բադերը, Մատթեոս 24-ի մեջ ուծեցին բադերը, ասավ քարքարի վրա պիտի չմնա, այս սերունդը ճանցած պիտի լա, սերունդը 40 տարի է, հիշեցեք հին կտակարան, թե սերու այս սերունդը պիտի չմտնա, ասավ կանանուն երգիր, կանի դարիկացին
դարձան 40 տարի։ Սերունդը 40 տարի է, 30 առավել 40, 70։ 70-ը ինչ կտեսնենք, տաճարը կանթվեցավ։ Հովսեփոս պատմապան, որ հրեա պատմապան մնե, կխոսի այսօր մասին։ Ճիշտ ինչ որ գարտացինք, եղածները կպատմեն, ինքը քրիստոնյա չէ։ Շահը ունի այս բաները փաստելու։ Բայց ինչ եղավ, կպատմեն թե ինչպես երկինքի մեջ հրաշքներ եղան։ Երբ ուրեմն, եթե չեք գիտեր պատմությունը, հրյաները ապստամբեցան հռոմեացիներուն թեմ, եւ հռոմեացիները մեծ ուժքին եկան եւ իրենց պաշարեցին Երուսաղեմի մեջ։ Դեռ մի եկավ, որ պաշարը քաղեցին, հրյաները ասին, որ ասիկա Աստուծո մեկ նախախնամությունն է, մտան Երուսաղեմ, սակայն քրիստոնյաները եւ այս հրյաները, որ քրիստոնյա դարձած էին, հիմա որ գարտացին ազատեցեք, դուք ցես այս ասկեն, չարասկեն, իրենք ազատած էին, իրենք այս չարասկեն, քրիստոնյա դարձած էին, հիշեցին Հիսուսի խոսքը, երբ նեսնակ Երուսաղեմը շրջապատված զորքերով լեռները փախեք։ Ցկեցին եւ ելան, ասիկա ես չեմ խոսի, ասի Հովսեփոս պատմապանը կխոսի։ Ցկեցին ելան Բերիա, Բերիա այսինքն հորտանանու գոմը, լեռները քացին օնդեղը եւ ազատեցան այս բադիժեն, որ եկավ հրյաներուն վրա, 1.1 միլիոն հրյա մերավ եւ տաճարը քանդվեցավ, Երուսաղեմը քարուքանդ եղավ, այրեցավ։ Հոսի որ գբատմե, Հովսեփոս պատմապան, թե ինչպես վերը երկինքը հրաշքներ եղավ, եւ վարը երկիրը նշաններ արյուն ու գրագ եւ ծուխի մարախուղ։ Ինչն է արյունը, ինչն է գրագը, եթե ոչ պատերազմ, ինչն է ծուխի մարախուղը, եթե ոչ այրվածք։ Ուրեմն երկրի վրա այս բոլորը եղան, Երուսաղեմի վրա եղավ։ Երկիրը նշաններ այն ժամանակ, առաջ որ քանդվի Երուսաղեմը, դեսան ինչպես հրեղեն գրագ, հրեղեն գարքեր եւ սուր իրենց վրա, ուրեմն նշաններ դեսան երկինքը։ Նորեն գսեմ, ասի իրենք կպատմեն պատմապանը գրած է։ Վերջին օրերը, ինչին վերջին օրերն էր ասիկա, հրյա տարաշրջանին։ Հրյա տարաշրջանը սկսած էր անշուշտ Մովսեսով, նաև անկի առաջ Աբրահամով, սակայն դա սկսել մինչև 70 թվական, հրյական տարաշրջանն էր, դերը գործած էր իրենց, սակայն ոչ ևս, որովհետև եվ որ չի հավատացին, մնացորդը հավատաց իրենց մեջ, մնացածը պիտի պատժվեր, եւ սա Հիսուսը սավ, թակավորությունը ցեզ մեջ պիտի առնվի եւ դրվի ասկիմը, որ իր բդուղը բերե, ասկը, հիմակվա ասկը, եկեղեցին է, բոլոր ցեղերը, լեզուները եւ այլն։ Վերջին օրերը ուրեմն, հրյա տարաշրջանին վերջին օրերն էին, եւ ոչ միայն հոս, այլ գտեսնենք այդ Կորինթացից 10:11-ին մեջ, որ գսե, տարերուն վերջը մեր վրա հասավ։ Պողոս Արաքյան առաջին տարուն եւ որ գկրե, տարերուն վերջը մեր վրա հասավ, որ մեր վրա հասավ, գսե մեզի օրինակ լալու համար գրվեցան, խրատ լալու համար գրվեցան։ Տարերուն վերջը հրյական տարաշրջանին վերջը։ Գտեսնենք նաև Եբրայցից 1:1-ին մեջ, թե ինչպես գսե, հին ժամանակները ուրի մարգարեներով կխոսեր, շատ ծևերով կխոսեր Աստված, սակայն այս վերջին օրերը իր որդիով մեզի խոսեցավ։ Վերջին օրերը որ մեկ բանի, վերջին օրերը հրեական տարաշրջանի։ Անշուշտ շրջակիցը գտցնե ուրիշ հատվածներում մեջ, որ կրնալալ վերջին օրերը լա կամ վերջին օրը լա, աշխարհի վերջին օրը կամ եկեղեցու տարաշրջանի վերջին օրը, սակայն հոս հատվածին մեջ կտեսնենք, որ վերջին օրերը հրեական տարաշրջանի վերջին օրերն էր, բադիժը պիտի կար իրենց վրա։ Անոր համար ասավ, դուք անցավոր եք, անոր համար ասավ, լավ, ինչ ենք ասին, ասին որ, ասավ որ, աբաշխարեցեք, եւ մգրդվեցեք մեղքերու թողության համար, եւ Սուրբ Օքին պիտի ընդունիք, վասնզի խոստումը, լավ մտի գրեքոս, ձեր եւ ձեր որդիներուն համար, որ մեկ խոստումը, մեղքերու թողությունը, այսին եթե դուք կաք, աբաշխարեք, եւ մգրդվիք մեղքերու թողությունը, աս խոստումը, մեղքերու թողությունը, որ դուք ասիք հանցանքը իր արյունը մեր եւ մեր որդիներուն վրա է, աս մեղքերու թողությունը պիտի լա նաև ձեր որդիներուն, եթե մգրդվին իրենք ա։ Ուրեմն, եթե մգրդվին իրենք ա։ Հիմա պիտի կամ աբաշխարության վրայով, մանուկները պետք չունին աբաշխարության, այլ իրենք կստանան Աստծո թակավորությունը։ Գնդունին Աստծո թակավորությունը, հիշեցեք Հիսուսի մասին, Հիսուսը ինչ ասավ իր խոսքի մեջ, Ղուկաս 18-րդ գլխուն 15-րդ համարը, մանր փոքր դվակներ տերին ինեց։ Հոնդեղը բրեֆոս պարն է հունագրեն, մանր փոքր, այսին քանի ամսվա, խոսված է Հիսուս մանուկի մասին, նորածին Հովանես Մկրտիչի մասին եւ այլ եւ այլ։ Գսե մանր դղակներ բերին աշակերտները ասին մի բերեք ինձ։ Սակայն Հիսուս ինչ ասավ. Թո դվեք այս դղակները այս քան ինձի։ Վասնզի Աստծո թակավորությունը ասոնց ասպիսին ներունն է, հետո ինչ ասավ. Եթե չընդունիք Աստծո թակավորությունը այս մանուկներում ես, պիտի չմտնեք։ Ուրեմն մանուկները գնդունին Աստծո թակավորությունը։ Ուրեմն եւ որ գնդունին եւ իրենք այս մեղքի եւ այս մտայնությամբ հագաստեցությունը չունին Աստծո անդեպ, ուրեմն եւ որ գնդունին կնշանակի գրնան նաեւ մգրդվի, ինչու խոստումը իրենցներ
հրեաներուն էր եւ իրենց որդիներուն էր, որբեսի ազատեին այդ շարթեն, որ պիտի կար իրենց վրա։ Եվ Սուրբ Հոգիի բարգևը բնին, որ ամեն ասխոստումը ոչ թե մեղքերու թողություն մի միան, այլ նաև Սուրբ Հոգու բարգև, մանուկը եւ որ մը գրդվի, նաև Սուրբ Հոգին կստանա։ Վասնզի խոսումը ցեզի ու ծեր որդիներուն է։ Եվ որբեսի չգարձենք, որ մի միան հրեաներուն էր ասիգա, Պետրոս Արաքյալ շարունակեց, ասավ եւ բոլոր հերու եղոներուն, որոնք մեր Տեր Աստվածը պիտի գանչե։ Հերու եղոները կան մեծերը եւ նաեւ կան փոքրերը, մանուկները։ Այսին Տեր Աստված կգանչե մեծերուն, նաեւ Տեր Աստված կգանչե մանուկներուն։ Ուրեմն ասխոստումը բոլորին համար է, անոր համար նիգյո անկանագին մեջ, որ գսենք հավատանք իմի Աստված, ինչ գսենք իմի մկրտություն, ապաշխարություն, իքավություն եւ իթողություն մեղած։ Ուրեմն մկրտությունը աստեղեն առնված է մկրտություն մեղքերու թողության համար։ Տեր Ալավելին ուրիշ շատ խոսքերով, նայեցեք 40-րդ համար, ուրիշ շատ խոսքերով վկայություն գուդար գորտորեր զանոնք եւ գսեր, այս խոդորած ասկեն ինքս ինքնիդ ազատեցեք։ Պատիժ կուկագորաս ասկին վրա, 70 թվականի մասին, ինքս ինքնիդ ազատեցեք, քրիստոնեա եղեք, որբեսի Հիսուսի խոսքով ելեք այս պատիժեն, եւ ցուկ եւ ձեր որդիները ազատիկ։ Ինչու գսեմ այս բոլորը։ Ինչսի շրջակիցը եւ խոսքերը գբարդատրե մանգա մգրդությունը։ Գերնակ երևակայել, որ հրյաները այդ օրը, որսին սրդանց ավադացին, մգրդվեցան։ Այդ օրը 3000 հոգի, մեծերուն մասին է։ Սակայն գերնակ երևակայել, որ հաջորդ օրերուն իրենք նաև իրենց մանուկները չբերին մգրդության։ Կարելի է, որ իրենք որսեն իր արյունը մեր եւ մեր որդիներուն վրա ըլլա, եւ հետո չսեն մեղքերու թողությունը մեզ եւ մեր որդիներուն ըլլա։ Կարելի է անպայման օրեն բերին, հաջորդ օրերուն անպայման օրեն բերին իրենց մանուկները մգրդեցին, որտեղ պատմությունը տեսանք, շրջակիցը տեսանք։ Հիմա գրնալը լսես, ելավ չէ քրված, պիտի կամ, երրորդ կետը սատուր մասին է։ Ասուր մասին ամեն մեկ կետ, որ գսեմ, արդեն ինքնին քարոզ է, ինքնին համակումար գրնալալ, իմ YouTube-ի չանելը սկա, ասոնց մասին շատ խոսած եմ, գրնակ երտալ, դոկտոր Պյուզան Պալոզյան, եւ նաեւ հոնտեղը լայբրերին playlist-ը նայեցեք, եւ շատ բացատրություններ կան այս ուղղությամբ, բայց ժամանակը կգտնայեն հիմա, որպեսզի ամփոփացնենք այսօրվա հատված։ Մգրդության իմասին վրայով կորձացված փարերը, մգրդության իմասին վրայով կորձացված փարերը հոստեղը գբարդատրե մանգամգրդություն։ Ուրեմն ոչ թե միան շրջակիցը եւ խոստումը, այլ նաեւ փարերը, որ կորձացված են, գբարդատրե մանգամգրդություն։ Ասի ինչպես հասկանալու։ Նայեցեք եղբայրներ, քույրեր։ Սուրբ Գիրքին մեջ իմաստը նայեցեք մգրդության, ուր որ մգրդության մասին իմաստը բացատրված է, կտեսնեք, որ լոգ նշան չէ, բարապ նշան չէ, այլ աստեցիկ եւ փրկարար է։ Կգարցանք սուր օրինակ Ռոմայացի 6, մգրդությունով անոր մահվան հաղորդ եղանք, միացանք իրեն հետ, մերան Քրիստոսի հետ, ուրիշ խոսքով անիչ որ կատարվեցավ 2000 տարի առաջ, կապը որ կա մեր հետ հիմա մգրդությունն է։ Մգրդությունը այդ կապն է, որ մեզի կմիացնե Քրիստոսի մահվան, որ եղավ 2000 տարի առաջ։ Ուրեմն ասիկա բարձ լոգ նշան մը չէ, ասիկա մենք իրեն հետ մերանք եւ իրեն հետ առություն արի։ Գողոսացիս երկու քնույնը գսե թլպատվեցակ, թաղվելով անոր հետ։ Մեր սիրտը թլպատվեցավ, թաղվելով անոր հետ մգրդությունով։ Ասիկա լոգ նշան է, խոսքերը բարերը իմաստը ոչ։ Մգրդությունը ցեզ կփրկե, այ Պետրոս 3:21։ Բիչ չի փածադրեմ ամեն մեկ համար, փածադրած եմ օնլայն, սակայն շարունակենք։ Ան որ հավատայ մգրտվի, պիտի փրկվի։ Եվ գտեսենք, տեսանք, թե մանուկները գնթունին, կհավատան։ Այդ օր մասին ավելի քիչ մը պիտի ասեմ սաղմոսներեն ևս։ Ուրեմն, չուրեն ու հոգի են չծնանի, ան որ չուրեն ու հոգի են չծնանի, չկրնար աստծո թագավորությունը մտնել։ Հովանու 3:5, Դիդոս 3:5, ասիկա շատ հստակ է, որ գսի կորձերով չէ, այլ իր շնորհքն էր, որ մեր վրա եղավ։ Որդեն պատասխանը գիտեմ, պատասխանը գսեն, որ էլավ եթե հավատքով է եւ մգրդությամբ է փրկությունը, ան որ հավատայ մգրդվի պիտի փրկվի, ուրեմն կորձերով փրկություն եղավ, ասիկա ոչ։ Ասեմ ինչու, Դիդոս 3:5, ոչ թե արդարության կորձերեն, որոնք մենք ըրինք,
Հապա իր ողորմության համաձայն մեզ բրգեց նորեն ծնանելու ավազանի միջոցով ու Սուրբ Օքին օրոքվելով։ Կսե, ասի մեր կործը չէ։ Ասի ասոր գնմանի։ Երկու պատկերներ տամ։ Որտեղ գիտեմ արարգությունը։ Արարգությունը, ելավ ինչպես եփեսացիս 2:8-ն գսե, դուք շնորհքով բրկված եք, հավատքով եւ ասիկա ձեր կործեր են չէ, որպես մեկը չէ բարտանա։ Լավ, ինչպես գլայթե մգրդությունը տնենք։ Ուրեմն, կործ գլա ասի։ Նայեցեք պատկերը հետեւյալն։ Թակավորմը կամ իշխանը գուկա եւ պատերազմ գնե թշնամի ցեղին թեմ թշնամի ցեղը գփախչի մանուկներ կան հոնդը ինքը բարերար իշխանը գուզե որտեգրել անոնց առաջին պետք է իրենց մեղքերութողություն տա ստորակրությամբ արարողություն մգանալիք մեղքերութողություն պիտա որովհետեւ ասիկա աբստամբ ցեղ մներ իր թեմ թակավորին Մեղքերը թողություն տա եւ յետքը որտեգրե իրենց որպես իր ընտանիքի անդամ։ Որտեգրությունը ինքնին արարողություն է եւ ասիգա աստեցիգա։ Հիմա ինքը չսավ իրենց այդ մանուկներուն եւ այդ փոքրերուն կացեք կամ մեծեք նախ կամ մեծերուն քիչ ավելի հասկացողներուն կացեք բարի եղեք, աշխատեցեք, ասրեք, անրեք, հետո կեգեք որպեսի ցեզի ընդունի։ Այսպես չրա։ Ծրի ապար մեղքերը թողություն տա եւ որտեգրեց։ Նկատեցեք Աս որտեգրումը նախ իրենց կործը չէ այդ մանուկներուն եւ այդ փոքրերուն իրենք միմյան պիտի վստահին եւ ինքը եւ որ քրկեց այդ մանուկը այդ իշխանը եւ որ քրկեց մանուկը տշնամի մանուկը եւ որ քրկեց այդ մանուկը որ գբորար գկանչեր խաղացավ վստահեցավ եւ այսը որ կտեսնենք Սամոսի մեջ որ գկարցանք Սամոս 22-ի մեջ կտեսնենք եւ Սամոս 71-ի մեջ կտեսնենք ուրեմն 22-ին 10-ը եւ 71 5 եւ 6 գսե իմ մորս որովայնեն թունես իմ աստվածս իմ մորս որովայնեն ես քեզ հուսացի ասիկա մանուկն է որ արարիչին գհուսա եւ գվստահի հիմա ինձ իբրիսեք ինչպես մենք չենք հասկանար ասիկա ինչպես մանուկը գվստահի աստծո մորը որովայնեն կամ երբ նոր ծնանի լավ եթե աս մանուկը գվստահի իր մորը եւ որ մայրը խոսի իրեն ինք կհանգստանա եւ գվստահի հապա ոչապ ալավելին արարիչին հետ Երբ արարիչը խոսի իրեն, երբ արարիչը խոսքը կա իրեն, մկրտության ժամանակ խոսքը գուկա վետարանեն եւ ինքը վստահի արարիչին, Սուրբ Օքին ներկա է։ Ուրեմն, սիրելիներ, նույնիսկ Սամոս 2-ն կհաստատի թե փոքրերը, մանկները կվստահին եւ գնդունին աստծո թակավորությունը կհավատան արարիչին։ Ուրեմն, երկրորդ կետս ամփոփացնեմ ասելու համար, որ այս մկրտության համարները որ կան Պարզ լոգ նշանի համարներ չեն։ Ուրեմն ասիալ պատճառներն մեկն է, որ ինձ ինչպես ասի, բահեց արաքելական ավետարանական օվգիանոսի մեջ արևմուտքում։ Երկրորդ օրինակը, ասի երկու օրինակ պիտի տամ, չէ՞, հասկանալու համար, որ կործերով չէ։ Առաջին օրինակը որ դվի որտեգրությունն է, ինքը չսավ քնա աշխատիր բարի եղի, որպես քեգուր քեզի որտեգրը։ Ալ որտեգրեց հետո սավ իդի աշխատիս, իդի մակ, իդի կործեր ցուցած որ, այսինքն արժանավոր լա աշխարհության, արժանավոր լա հավատքի։ Երկրորդ օրինակը ամուսնության օրինակն է։ Ասենք իշխանը տեսավ աղջիկը, եւ այդ աղջիկը ինք ուզեց իրեն սիրել եւ բսակվել, առնել իրեն որպես կին։ Անշուշտ արեք իշխանը Հիսուսն է, այդ աղջիկը հավատացյալներն են, որոնք սկիզբ աբստամբեին, հետո ինք մեզ փոխեց եւ մենք իրեն հարցը դարձանք ի՞նչ գսե դերը գսե որ ցուն կնա նախ փոխեքու ցանկած այդտեղ ադամ գսե կնա փոխեքու ցանկած կնա ասի իրե կնա ադի իրե որբեսի կաս քեզի հետ բսակվի նո իշխանը այդ մեջ չորավ իշխանը սիրեց եւ բսակվեցավ շնորհք տվավ ողորմություն տվավ գինը ինչ պիտի ներ միմյան վստահեր սիրեր այդ իշխանին Հիմա կան որոնք չեն սիրեր իշխանին եւ կամ ուսան կա այդպեսի անա բարականեր չէ օրինակը Սիմոն Գախարտն է Սիմոն Գախարտը մասին գկարտան կորզակիրոց ուտը որ գսե հավատաց եւ մգրտվեցավ սակայն նին քրխուն մեջ կտեսնենք որ իր սիրտը գաված էր դրամին ճշմարիտ հավատացյալ չէր մգրտվեցավ այսինքն ուրիշ խոսքով չէր սիրեր այդ իշխանին սակայն այդ մգրտությունը ի մգրտությունը միացում է մգրտությունը միացում է Քրիստոսի բսագիպես երկուքը մեկ մարմին գնում ուրեմն այս է որ
չսավ այդ աղջիկան կնա փոխվիր ասրե անրե որպես քեզի բսակին այլ շնորհքը դվավ նայեցեք երկու կարևոր են սիրելեր հավատքը սերը հիսուսյանը եւ նաեւ մկրտություն այսինքն ուրիշ խոսքով չես կարող ասել որ այսպես կթվի ավետարանականներ այսպես կարելի կարծես այսպես կսեն կարևոր չէ ամուսնությունը դուն սիրե իշխանին դուն հավատա իշխանին կարևոր չէ ամուսնությունը հոնգուկա Սիրելներ ամուսնության այս արարողությունը միացումն է երկուքին։ Նաև հագարակն ալ ճիշտ է։ Դուն չես կարողանալ մկրտվիր ամուսնացիր ուրիշ խոսքով միացիր Քրիստոսի, բայց մի սիրելին են մի հավատար։ Այդ ալ չլար։ Երկուքը կարևոր են։ Պիտի հավատաս, սիրես եւ բսակվիս, մկրտվիս։ Այս երկուքը ադոր համար ցանոր կհավատա եւ մկրտվի, պիտի բրկվի։ Ուրեմն այս երկուքը կարևոր են խորուրդը եւ խոսքը, հավատքը եւ խոսքը կողքովի եւ իրարու չեն հագասեր։ Իրարու չեն հագասեր։ Ներող։ Ուրեմն կորձի հավատքին եւ կորձին, ասենք կորձ չի ասիգա, ասո կորձն է մեր մեջ։ Կորձ հավատքի եւ մկրտության խորհրդին, այսինքն միջև հագասություն մը չկա։ Իշեցնելու համար երկու կետ տեսանք, թե ինչպես ոսերը շրջակիցը կպաստե, կպաստե որ մանգամգրություն կար, խոստումը կփաստեի նաև ինչպես տեսանք մկրտության իմաստը մեղքերու թողության համար կփաստե մանկա մկրտությունը արարգությունները են մեկը տեսանք երկու հատ եւս արարգություն դամ շատ արագ գսեն անոր հավատա է մկրտի միտը բրկվի ապա ինչպես մանուկը կհավատա արդեն պատասխանեցինք ադոր մասին համարներով խոսեցանք այդ երկրորդ արարգությունն է երրորդ արարգությունը գուկա ասելու որ Ուրեմն բոլորը վերսին ծնած են, բոլոր ասկը ուրեմն վերսին ծնած են, ամենքը երկին կերտան գոր արդեն իսկ։ Ինչպես պատասխանելու ենք ադիկա։ Եթե բոլոր ասկը մգրտվեցավ, բոլոր ասկը մանգուց վերսին ծնավ, աշուտ եթե որպես մեծ եգան, ադ ուրիշ պետք է հավատանակ և գան, որոնք սբրտին, կսբրտին մեջը առանց հավատքի կմգրտվին, ադ ուրիշ միտ են։ Սակայն մանուկը, ասենք բոլոր մանուկները կհավատան, ուրեմն վերսին կծնին մգրտության ժամանակ։ Սակայն սիրելիներ, շատերը, շատերը Մերան։ Մերան։ Մենք հիմա որ գկարոզենք ավետարանը իրենց հարություն տալու համար է։ Իրենց հարություն տալու համար է։ Ղազարոսը ինչ եղավ։ Ղազարոսը ծնավ, մեծավ, մերավ, Հիսուս իրեն հարություն տվավ։ Ցուն այդ քերեսմանին արչև իրեն վերսին ծնունդ չէ որ տվավ։ Վերսը ինքը ծնած էր, այսինքն, բայց իրեն հարություն տվավ, որ դե մեծ էր։ Ուրեմն շատեր որոնք մանկուց եթե չգերագրվին, եթե չշարունակեն հավատքի կյանքի մեջ եւ աբաշխարության կյանքի մեջ, գդկարանան, գբաղին, գհիվանտանան, դեմ ու գա գմերնին, ինչ կսե, հունդերը ցանվեցան, ոմանք կսե շրջանի համար հավատացին եւ յետքը կատագեցան, չորցան, այդ փուշերը գերան իրենց եւ այլն, գիտեք այդ չորս հողեն։ Այդ արագը շատ լավ, գիտեք, ուրեմն, ոչ, բոլորը, այո, թեկուզ բոլորը վերսին ծնած են, սակայն շատերը մեռան, ուրեմն մենք պետք է հարություն տանք իրենց հավատքի կարոզմամբ, ավետարանի կարոզմամբ եւ աբաշխարության կարոզմամբ։ Շատ արագ։ Վերջին կետ այս հատված են եւ կփակեմ։ Վերջին կետը դեպիան։ Երբ Սուրբ Գիրքը կնկարագրի բանը, որ պատահեցավ, չի նշանակեր ադիգա միակ պատկերն է։ Երբ Սուրբ Գիրքը կնկարագրի բանը, որ պատահեցավ, չի նշանակեր, որ ադիգա միակ պատկերն է։ Այլ դառնենք փոլոր Սուրբ Գիրքը, դառնենք փոլոր նոր գտագարանը։ Հոսները կգարտանք Մեզի գսեն, չէ՞, մեզի գսեն, որ այնայ է, անոր սրտանց ընդունեց, ինչ եղավ, անոր սրտանց ընդունեց, գսե հավատաց, մը գրտվեցավ, չէ՞։ Լավ, ուրեմն պետք է սրտանց ընդունին, հիմա խոսեցանք, մանուկները սրտանց կընդունին, բայց հոսները մեծերու մասին է սրտանց ընդունեց, ինչ եղան, մը գրտվեցավ։ Այսինքն այդ օրվա մասին է, որ դերը նկարագրեց, եւ շեշտը գցնե, որ պետք է սրտանց ընդունի մեկը, Չլադ աղջիկան ես որ չսրեր իշխանին, սակայն կամուսան այդը, չլադ ես, շեշտը ադի է ոստեղը, սակայն ասի միակ պատկերը չէ։ Ինչ կտեսնենք նաև բոլոր Սուրբ Գիրքին մեջ, գսե նայեցեք սիրելիներ, բոլոր մկրտությունները ընտանիքներում մկրտություն են, ես ու իմ դունս, ես ու իմինս, բոլոր նոր գտակարանի մեջ, ասիկա զարմանք կտվի քեզի, բայց բեղումներում նայեցեք, փաստերը նայեցեք, կտեսնեք որ բոլոր մկրտությունը, բացի Անոնք որոնք ընտանիք չունին, ինքը գուկա կավատակը մգրտվի, բայց ընտանիք չունի։ Ինչպես պիտի տեսնենք մանուկներում մգրտություն, եթե ընտանիք չունի,
իսկ սի փոլոր մկրտությունները ընտանիքներու մկրտություններ են, այսինքն ես ու իմ դունս։ Հիմա գսեն որ չէ քրված մանուկ կար ընտանիքին մեջ, պայման չէ քրվի, պայմանը ֆորմուլան հետեւյալն է։ Ֆորմուլան որ ես ու իմ դունս, եթե ինձ ինքը պատկանի աս մանուկը, ես աշխարհբերի, ուրեմն իմս է, եթե ես կամ ինքնալ բերիկա։ Խոստումը ինձ եւ իմ որդիս համար է, չէ՞։ Ուրեմն գտեսնենք զոր օրինակ։ Լիդիա գործարակելով 16 գրծվեց ինք եւ իր տունը։ Անվոր իրենն է իմս։ Պանդապետը գործարակելով 16 Ստեփանոսի ընտանիքը կա։ Այդ Կորինթացի 1 Գայոս գործարակելով 18 եւ այդ Կորինթացի 1 Գորնելիոս գործարակելով 10 Իսկ անոնց մասին որ չնշվիր ընտանիք չունին արդեն իսկ։ Ընտանիք չունին։ Զոր օրինակ ներքինին։ Ներքինին ընտանիք չունի, ինք ներքինի է, չէ՞։ Գործարակելով 8 Այո, ինք հավատաց մկրտվեց, սակայն ընտանիք չունի, ինչպես պիտի մանուկը մկրտե։ Չունի ընտանիք։ Սիմոն գահարտը, ով գահարտի հետ կամ ուսանա որպես ընտանիք ու կազմե։ Ուրեմ գործարակելով 8 Բուղոս Արաքյալ չեր ամուսնացած։ Այո, ինք հավատաց մկրտվեց, սակայն մանուկ չունի որպեսի մկրտեզան։ Հովանես մկրտիչի 12 աշակերտները գործարակելով 19 Հովանես մկ, ասոնք իսին էին, իսինները չէին ամուսնանալ, ուխտավոր էին ուրիշ խոսքով։ Իր աշակերտները նույնպես ուխտավոր էին, չէին ամուսնացած։ Գուսագրոն էին ուրիշ խոսքով։ Էլավ, ասոնք հավատացին մկրտվեցան, դասի գործարակելով 19-ի մեջ, լավ մանուկներ չունին, որ մկրտեն։ Ուրեմն, այնչափ ալ զորավոր չէ, այն փաստերը, որ գսեն մեզի, է, պետք է մանուկները չմկրտվի։ Ինչ հիման վրա պետք է մկրտվի։ Այն փաստերը, որ գբերվի, ահա տեսանք, որ շատ գայուն չեն։ Մի ան երկու դեղ կա, որ մեծամասամբ կան գավատան կմկրտվին, և սակայն չնշվիր իրենց մանուկներուն վրայով։ Սամարացիները գործարակելով 8-ը գսե այրեր եւ գիներ մկրտվեցան։ Մա իրենց մանուկներու մասին չխոսիր։ Բայց մենք կգրնանք ենթադրել, թե ինչու մանուկներու մասին չխոսվեցավ։ Որտեւ ասում Սամարացին, ասում գես հետանոսը։ Մորցած էին այն ուխտը, որ 5 դակարան հրյաներուն հետ եղած էր։ Թուն եւ քուդունդ, թուն եւ քուորտիները, ասի ուխտ են։ Սակայն Սամարացիները մորցած էին աս բոլորը, առանց ինք ապրեին։ Նաեւ երկրորդ օրինակը Կորինթացիներ, ասում կա հետանոսը։ Գսե հավատացին գործարակելու 18-ը հավատացին եւ մկրտվեցան գսե Կորինթացիները։ Լավ ասում կետանոս են, չունին այդ սուբկրային բաշարը, որ պետք է բերեն նաեւ իրենց ընտանիքը, իրենց զավակները։ Անշուշտ բայց ասի նկարագրում է այդ օրը։ Դա չի նշանակել, որ արաքյալները իրենց ցուցուցանեցին, որ իրենց նաեւ մանուկները պետք է մկրտեն։ Նաեւ այս ասեմ, որ Սամարացիները եւ որ գսե ոնդե այրեր եւ գիներ, Լավ գործարակելով 2-ի մեջ չսավ այրեր եւ գիներ։ Սա մարդիկ եղբայրներ, աբաշխարեցեք, մկրտվեցեք։ Օ, մեկը պիտի ընդդատրե, ուրեմն որ գիները չմկրտվեցան այդ օրը։ Չէ, մկրտվեցան։ Բայց չի նշեց։ Եվ որ չի նշեց, չի նշանակեր չգա։ Մի ան նշեց այրեր եւ գիներ Սամարացիներուն համար։ Լավ գործարակելով մեջ գին չգար։ Ուրեմն ասիկա ճիշտ ընդդատում չի։ Եթե չի նշեր մանուկները, չի նշանակեր որ չգային, կամ այդ օրը չեն եղել հաջորդ օրերուն։ Ուրեմն ասոնք կարևոր է մենք գիտնանք սիրելներ։ Հայբ Կորինթացի 12-ի մեջ 10-ը երկրորդ համար գսե մեր հայրերը ամենքնալ Մովսեսով մկրտվեցան ամպին ու ծովի մեջ։ Մեր հայրերը 1.5 միլիոնը որ ելավ Եգիպտոս են մկրտվեցան ամպին ու ծովի մեջ Մովսեսով, այսինքն Մովսեսի աշակերտ դարձան։ Այդ 1.5 միլիոնի մեջ մանուկներ չգային։ Ամենքնալ գսե մկրտվեցան մեծեր եւ փոքրեր մանուկներն ևս։ Մատթեոս 28-ը տեսանք արդեն, գացեք աշակերտեցեք ասկերը մկրտելով զանոնք։ Մկրտչունը աշակերտ ալ դարձնա իրաց։ Ասկերու մեջ մանուկներն ալ կան։ Կորցնական 1-2 կետ։ Եթե մկրտված ես մանգուց, նորեն մի մկրտվիր։ Անիկա մերժել է Աստծո շնորհքը, որ դրվեցավ քեզ։ Անիկա մերժել է Աստծո շնորհքը, որ հասավ քեզ։ Ինչ կնեգոր մանուկը Աստծո, ինչ արավ փամարավ, ոչ, այլ ինքը շալգվեցավ եւ դերի իրեն շնորհքը տվավ։ Ինքը փամը չրավ, նույնիսկ քալերով չի հասավ մկրտության։ Ուրիշ խոսքով շնորհք է, ամբողջովին շնորհք է, դերը տվավ իրեն, մի մերժեր այդ շնորհքը, որ քեզի հասավ։ Գսե չէ, ոչ է արդար կործերեն, մանուկը փամը չրավ, պատկերը շատ կեղեցիկ է։ Եթե գուզես տեսնել, գնա մանկամկրտության, մանուկ մտես ինչպես կշալգվի եւ կմկրտվի։ Աստծո շնորհքը օրնյալ է իրանում։ Ուրեմն, եթե մկրտված ես մանկուց, նորեն մի մկրտվիր։ Եվ եթե երկրորդ անգամ մկրտվեցար, աբաշխար է։ Եթե երկրորդ անգամ մկրտվեցար, աբաշխար է։ Եվ ներում խնդրեն։ Քանզի վստահեցար,
կուկորձիտ ու մտկիտ կամ թե շնորհքին ու ասուզո խոսքին։ Եվ երրորդ կետ՝ զավակներդ կամ թորներդ մանուկները մգրտե։ Ասոնք կորզանգան քայլերային սիրներ եւ ոստեղը գանկարնեմ խոնարհին կաուտերը։ Երկնավոր հայր, խնդրեմ Տեր, այս հունդերը որ ծանվեցան շատ բդուղբեր են։ Հիսուս Քրիստոսյանով կաուցենք, ամեն։ Դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, որ Աստուծո սերը եւ Սուրբ Օգուն հաղորդությունը մեր բոլորին հետ լա, ամեն։